Ավելի շատ հիմա մենք խոսում ենք անվտանգության մասին, մեր ինքնության մասին, եկեղեցուն պաշտպանելու մասին եւ այն ինչ կատարվում է այսօր, իսկապես մեր հայի էությունը պաշտպանելու պայքար։ Սա այն է, ինչ երևի միավորում է, պետք է միավորի բոլոր հայերին, իմ համար ոչ կարևոր է խոսել հայերեն, ընտանիքում ավանդական հարաբերություններ ունենալ, որպես հայկական ընտանիք եւ ապրել այս հոգով։ Հիմա սա է մեր հիմնական դրությունը եւ մենք ներկայանում ենք մի թիմով, որը ունի փորձ, որը ունի կամք եւ որը արդեն ապացուցել է ժամանակին, որ ի վիճակի է մշակել ծրագրեր, կատարել այդ ծրագրերը եւ պատասխանատու լինել ժողովրդի առջեւ։ Ամենից վտանգավոր բանը երկրի համար անպատասխանատու իշխանությունն է։ Ամենից վտանգավոր բանը։ Արկածախնդիր իշխանությունը փորձանք է երկրի։ Մի քանի խոսքով ուղղակի անդրադարձ ունենամ այս քարոզարշավի վերաբերող եւ ընդհանրապես ընտրությունների մասին։ Ինձ մեկ բան դուր չի գալիս, այս ընտրությունների ոճը, ոնց որ ընտրություններ են ոչ թե քաղաքական թիմի մասին, այլ ընտրություններ են անձերի մասին։ Տպավորությունը այնպիսին է, ես ուղղակի կիսվեմ ձեր հետ, ոնց որ նախագահական ընտրություններ են, այլ ոչ թե խորհրդարանական։ Չէ, երևի բոլորի մոտ այդ տպավորությունը կա։ Իրականում սա խորհրդարանական ընտրություններ են, իրականում սա ընտրություններ են քաղաքական թիմի մասին, որը պատասխանատվություն է ստանձնում կոլեկտիվ, ունենալով առաջնորդ, բայց կոլեկտիվ պատասխանատվություն է ստանձնում երկրի ապագայի համար։ Եթե նայեք խոսույթը, նայեք այս, այսպես ասենք, նայեք այլ քաղաքական ուժերը, ինչպես են վարվում այս ընտրությունների ժամանակ, ոնց որ նախագահական ընտրություն անձնավորված, անհատական մեկ մարդու ընտրություն։ Կոնկրետ ՔՊԻ ընտրությունները դա մեկ մարդու ընտրություն է, մեկ մարդը մի 100 ուսապարկ է։ Այդ տպավորությունը այսպիսին, ոնց որ ոչ ոք այլևս չկա։ Մենք տարբերությունը մեր նրա մեջ է, մենք փորձում ենք ամբողջ թիմը ներկայացնել։ Թիմի, այսպես ասենք, առաջատար հանրային ճանաչելիություն ունեցող դեմքերի եւ դրանով է նաեւ տարբերվում մեր մոտեցումը, սրանով է տարբերվում Հայաստան դաշինքը։ Մենք ուզում ենք մարդկանց ասել, որ վերջապես սա խորհրդարանական ընտրություններ են։ Բայց որտեղ են արմատները։ Արմատները նաև գալիս են մեր այս սահմանադրությունից եւ սուպեր վարչապետական համակարգից։ Ըստ էության անցել ենք խորհրդարանական համակարգին, բայց արվել է ամեն ինչ, որ էությունը մնա սենց սուպեր վարչապետական, սա նախագահ, վարչապետ, սենց համակցված մի պաշտոնատար անձի բան ձևավորել։ Եվ սա լավ տեղ չի տանել։ Եվ մեր նպատակը նաև հետագայում, հաղթանակի պարագայում, իհարկե այս ամենը փոխել, բերել ճիշտ բալանսավորված իշխանական համակարգ։ Սուպեր վարչապետությունը չարիք է դարձել մեր երկրի համար։ Ուղղակի չարիք է դարձել։ Երևի այսքանով ամփոփեմ տեղական հարցերի վերաբերյալ։ Այն ինչ ինձ ասում են եւ այն ինչ նաև մեր ծրագրերում են, սա տարածքային զարգացումն է Հայաստանի Հանրապետության, աշխատատեղերն են, սա առաջին ուշադրությունն է, քանի անասնապահական ավելի շրջան է, անասնապահությանը, սա կաթի մթերումն է, մթերումն այն գներով, որ ուղղակի տակը գոնե ինչ-որ բան մնա նորմալ ընտանիք պահելու համար, որ մարդիկ շահագրգռված են։ Այսօր Հայաստանում գյուղատնտեսության վիճակը գնալով վատանում է։ 8 տարի անընդմեջ, բացի 1 տարվա, մենք անկում ենք արձանագրում գյուղատնտեսության ոլորտում։ Իսկ անասնաքանակը անգամներով է ոնց որ։ 40%-ից ավել, ինձ հուշում են, նվազել է գլխաքանակը միայն այս շրջանում։ Մենք եղել ենք Աշոցքում, նույնը ասում են այնտեղ, մոտարապես նույն։ Հիմա ուր են գնում։ եթե մենք խոսում ենք սուվերենության մասին, եթե մենք խոսում ենք անկախության մասին, ապա պարենային անկախությունը եւս այդ անկախության կարևորագույն բաղադրիչներից մեկն է։ Եվ հետաքրքիր մի բան է ստացվում։ Անընդհատ խոսում ենք ինքնիշխանության մասին, բայց քանդում ենք այդ ինքնիշխանության հիմքերը։ Քանդում ենք անվտանգային համակարգը, քանդում ենք սննդային անվտանգությունը, քանդում ենք գրեթե ամեն ինչ։ Եվ մենք այստեղ ենք ձեզ ասելու համար, որ մենք գալիս ենք այս ընթացքը, այս ընթացքին ստոպ տալու համար եւ կառուցելու համար։ Եւ մենք կարող ենք դա անել, բայց սենց մրցելով չենք կարողանալու անել։ Ուրեմն, դպրոցները, այն ինչ կատարվում է դպրոցների հետ, ընդհանրապես կրթական համակարգի հետ խայտառակություն է։ Իմ ժամանակ ես իմ հիշելով մոտ 140-ից ավել դպրոց են կառուցել եւ ոչ մի դպրոց չենք փակել։ 19-ից 15-ը փակում են։ Հիմա Հայաստանում մեկ մոտավորապես հարաբերակցությունը երկու դպրոց եթե կառուցում են, ուրեմն 6-7-ը փակում են։ Մոտավորապես այս հարաբերակցությամբ մենք երբեք չենք կառուցել դպրոցներ, այլ դպրոցներ փակելու համար։ Եթե մենք ուզում ենք ունենալ գյուղեր, գյուղում պետք է լինի դպրոց, նույնիսկ գյուղում լինի մեկ երեխա, 5 երեխա, գյուղը պետք է ունենա դպրոց։ Մեր մոտեցումը սա է։ Եվ իշխանության գալով անպայման այս ամեն ինչը շտկու է։ Ուրեմն, միասին, միասին, հունիսի 7-ին, 17-ին, հունիսի 7-ին, ապրեք, շնորհակալություն։